Երեխա բաթմանի ձեզ պահել եմ այդ ամեն ինչը, արել եմ 18 տվել եմ, ամեն բան ես արել եմ ճիշտ իրա հունով, ոնց պիտի լինի, հիմա ինքը իրա ոնց որ ուզում է ապահովի հավիտենական կյանք իրա այդ լավ լինելով, իրա գործերով։ Եվ Հիսուս Քրիստոսը ինչա պատասխանում, որ մի բան ակեզի պակասում, որ դու քո ունեցվածքը ծախից եւ աղքատների բաժանես, եւ ինքը տխուր գնաց, որովհետեւ իրա սիրտ, իրա միտքը ընդհանրապես ուրիշ տեղ էր, իրա սիրտն ու իրա հոգին կապված էր Աստծային հոգու հետ, այդ ճշմարիտ հավիտենական կյանքի հետ, որը որ մեզ սպասված է։ Հիմա ես կարդացի հետի, ասում եմ, այն ինչ վատ պատանի, այսինք այլի իր սիրտը, իր միտքը, իր հարստությունների մեջ է, բայց ինչքան խորացա, այդքան տեսա իմ վիճակը ստերա մեջ։ Եկավ մի պահ, փոքր կպատմեմ, անցյալ տարի իմ հետ մեծ կորցանք տեղի ունեցավ, որ ես պիտի այսօր այստեղ չլինեի, ես պիտի կամ անդամալուս լինեի, չկարողանայի քայլել, չկարողանայի խոսայի, կամ պիտի մեռած լինեի։ Եվ Աստված իմ վիճակը ինձ այդ փորձանքի մեջ ցույց տվեց։ Այո, Աստված չուզեց, որ ես այդ փորձանքի ռազմամ, բայց այդ դրա մեջ իմ վիճակը ավելին բացվեց, թե ինչքան հերոյ եմ ես Աստծոս։ Ես էլ եմ նման այդ պատանին։ Ես գնում էի պաշտամունք 5-6, եթե նում էլ 7 օր պաշտամունք եմ մասնակցում, երկում ծառայում, այո, եթե խոսք է լինում, խոսում, ես ավելի շատ քաշվում եմ խոսքից, մեծ պատասխանատվություն ասելից խոսալու։ Եվ ամեն բան անում է իր ճիշտ ունով, բարդ մեղքեր չէի գործում, ես էլ ինձ այդպես մի երիտասարդ, ամեն ինչ լավ է անում։ Բայց երբ որ եկավ մահի ու կյանքի հետ կապված հարց իմ կյանքից մեջ, ոնց որ էլի ավելին հասկացա, եւ Աստված ինձ փրկեց այդ վիճակից, ու էլի չհասկացա, ժողովուրդ ջան, որ կարճ ասեմ, բարձր տեղից ես ընկա գլխիս վրա, եւ պետք է ես մեռած լինեի մոտ 8 ամիս առաջ։ Ու դրանից հետո էլի չհասկացա, էլի նույն ոնց որ գաղտնի վիճակը ստեղծված մոտս, ոգևոր Հիսուսի սրանից հետո ուրեմն կապս լավ դնյաս հետ, ավելի ոնց որ խոսքի մեջ տրված, աղոթքի մեջ տրված, բայց էլի այդ վիճակը, երբ որ եկավ հասավ մարդկային դիտելիքներին, ավելի վստահեցի քան թե ասո ողորմություն ինձ վրա։ Եվ երբ որ ռենտին արեցին ավելի ոնց որ գլխիս մեջ MRI ասում են, որ 3D նկարում է ամեն ինչ ներսում, ինչ-որ բան տեսան ուղեց մեջ, որ ճիշտ չի։ Եվ նրանք ինձ ասեցին, որ պիտի բացեն քո գլուխը եւ պետք է վիրահատենք։ Այդտեղ եղավ ոնց որ իմ ընդհանրապես իմ վիճակը ստեղ բացվեց ինձի, որ ինչքան հերոյ եմ ես Աստծոս, որտեղ երբ որ դա լսեցի, ես այնքան փոքր դարձա, եւ Աստված այնքան հերոս զգացի ինձնից, բայց դա Աստված չէ հերոս, ես եմ հերոս Աստծոս։ Ու վախեցա, բայց ինչ արեցի, ես դիմեցի Աստծուն, եւ տես մի քանի օր շոկային իր վիճակ, ես հենց պատասխան պիտի սպասեմ, բայց դա էլ ոնց որ հոգեվոր անձնելից վրեց, որ ես սպասում եմ ինչ որ գիտականները, ինչ որ դոկտորները ինձ պիտի ասեն, թե դու պիտի անենք վիրատություն, թե չպիտի անես, հանդիմանվա ասեմ հոգուց, որ սպասում եմ ինչ որ մարդը ինձ պիտի ասի, որ լավ պիտի մենես, թե չէ։ Ես աղոթքի տրվեցի, հիշում եմ պարկած էի, եւ երբ որ պարկած էի, ես աղոթում էի, ասում եմ Տեր իմ Աստված, խնդրում եմ, ես ուզում եմ զգամ քո ներկայությունդ, ինչքան եմ հերված էլ ես քեզանից, ես ինչ այն վիճակս, որ սկսեցի հետ ինձ խոսալ, ամեն օր պաշտամունքներ եմ գրում, ամեն օր ամեն ինչ անում եմ, բայց իմ սիրտս, հոգիս, միտքս հերո է ոնց որ Աստծոս։ Ու դա ոնց որ որդրես այսօր իմ վիճակը տեսնելով, որպես երիտասարդ փոխանցելով, կարող ենք ամեն օր գանք Երևան, լավ ամեն բան իր տեղը լինի, բայց արդյոք որտեղ է մեր սիրտը, որտեղ է մեր միտքը, երբ որ մենք հավատքներ են գալի, երբ որ մենք աղոթում ենք անգամ կամ խոսքը կարդում, ինչի համար կարդում եմ 20 գլուխ, որ ասեմ կարդացել եմ, թե կարդում եմ, որ ճաշակեմ ես ճշմարիտ խոսքը, ու ես էլ այդպես ես կարդում եի հագին, բայց տեսնում եմ, որ անձնացություն չէր թողում իմ վրա, որովհետև ես անում եի դի, որ ես Երևան, որտես ինչքան եմ կարդում, ինչքան եմ ստեղ եմ երևում, ընդեղ եմ երևում, բայց Աստված նոր երկեցինք իր չարիքը ու իր մեջ 1000 բարիք, Աստված չէր ուզի այդպես բան լինել իմ հետ կամ յուրաքանչյուր ինչ որ մեկի հետ, բայց դրա մեջ էլ կա դաս քաղելու,
եւ ինձ իջած դրա մեջ Երևանց։ Եվ եկա հանձնվա այս խոսքերին 51 Սաղմոսի, որ ասում է ասում ընդունելի ծողը կոտրված հոգի եւ բեկված։ Ես կոտրվա ոչ վերջի աստիճանը։ Մի ես գնացի անգամ եկեցի ասացի, որ ինձ համար աղոտ կան մի օր առաջ նախքան պատասխանը ստանալու եւ տեսիլքել եղավ ինձ վրա մի այդ ուրիկ, որ ինքը չգիտեր իր վիճակը, ոչ մեկին չի պատմել ինչ է կատարվում, բայց տեսիլ տեսա, որ արյունը թափում գլխից մաշկի վրա եւ խոսք է լսում երկնքից, որ իմ արյունը սա մեղտեղի չի թափվել։ Եվ այդտեղ մի խոսք դուրս եկավ իմ բերանից, մի աղաչան կարելի ասած, զղջում, որ Տեր իմ Աստված, ոնց կարող էի քո վրա անգամ մի տոկոս, մի տոկոսը չէ, ոնց կարող էի քեզ վրա կասկածանք դնել, որ դու ինձ կպահես, որ դու պահել ես միջևերջը, կպահես դու խոստացել ես։ Հարավորվի Հիսուս Քրիստոսի անունը, սիրելի ասա ժողովուրդ, ես կարճեմ պատմում ես ամեն բանը, բայց հորդորս այն էր այսօր, որ այո, շատ լավա, որ մենք ներկա ենք դուում, շատ լավա, որ մենք ստեղ ենք, բայց իմ անձնական կյանքի փորձից, որ մենք ավելի այս տված ասող հնարավորությունը, որ մենք այդ ներկա գտնվենք, զուրջ հանձնի այդ ժամանակը մեր մեջ, սիրելի երիտասարդներ ջան, ինչպես ես գնում գալիս էի զուրեր անցնում այդ ամեն ինչը, բայց փառքը Տեր Հիսուս Քրիստոսին եւ իր ողորմությունը, որ մեզի այնքան շատ է սիրում, այնքան շատ է մեզ սիրում, մենք չենք կարող պատկերացնել այս ձեր ինչքան շատ է մեզ համար ու մեր նկատմամբ։ Ես էլ եզգում մենակ զգացի։ Բայց երբ որ տունը աղոթքի անում, ասում եմ Տեր իմ Աստված, ուզում եմ զգալ քո ներկայությունը, ու այդ ներկայությունը այնքան օրտյալ բան, ասես եղել է բոլորիս հետ, մենք զգացել ենք այդ ինչ օրտյալ բանը, բառը չի կարող փոխանցվի, որ այդ ինչ լավ բանը, Փառք Հիսուս Քրիստոսին, այդքանով սիրելի ասա ժողովուրդ, ես ուզում եմ գալ ձեր առջև, այս պատմամբ, այս հորդորով, որ մեր գործերով չի, մեր լավ լինելով չի, մենք պիտի կոտրվենք նրա առջև պարզապես, երբ որ մենք տեսնենք Հիսուս Քրիստոսին եւ նրա ներկայության մեջ մենք լինենք, մենք պարզապես ուղղակի պիտի հալվենք, մենք պիտի հանձնվենք նրա Սուրբ Ձեռքերի մեջ, եւ նրանից հետո գործը մեզ հանձնարարած, սիրելի ասա ժողովուրդ, Փառք Հիսուս Քրիստոսին խնդրեմ, որ մենք էլ կանենք աղոթքի։